Մեզանից յուրաքանչյուրը յուրով է իր սերն արտահայտում, ընդունված է համարել, որ տղամարդու սիրո մասին պետք է պատմեն նրա արարքները։ Նա լսում է քեզ, հետազոտությունները ցույց են տվել, որ կանայք ավելի հեշտ են լուսում զուգ ընկերոջը, քան տղամարդիկ, եթե նա ուշադիր է ու արձագանքում է քո ասածներին, ապա նա հոգ է տանում քո մասին։ Նրան դուր է գալիս նայել քեզ ինչ տեսքով էլ լինես, բոլորս էլ փորձում ենք լավ տեսք ունենալ, հատկապես հարաբերությունների սկզբում, բայց որքան շատ ժամանակ ենք անցկացնում միասին, ավելի հարմարավետ ենք զգում մեզ իրար կողքի։ Նա աջակցում է քեզ, նա քո կողքին է, երբ քեզ համար դժվար է, նա չի լքում քեզ, երբ դու սխալ ես, նա փորձում է հոգ տանել քո մասին ու հասկանալ տարբեր իրավիճակներում։ Նա հարգալից է քո ընտանիքի ու ընկերների նկատմամբ, սա ևս շատ կարևոր նշան է, այդպիսով նա ցույց է տալիս քո հանդեպ իր հարգանքը։